Ռոբերթ Մոնթգոմերին վիրաբույժը նա միջազգային ուշադրության է արժանացել մեկ օրում երիկամի փոխպատվաստման 10 վիրահատություն կատարելու համար։ Ընդհանուր առմամբ նա իրականացրել է ավելի քան 2000 այդպիսի վիրահատություն 2022 թվականի գարնանը Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժումից անմիջապես հետո նա որոշեց օգնել այնտեղ գտնվող հիվանդներին։ I didn't think it was enough. Ես հասկացա, որ պարզապես կարեկցելը կամ դրա մասին խոսելը բավական չէ։ Սա այն դեպքերից էր, երբ անմիջական մասնակցություն էր պահանջվում։ Լեհգործընկերոջ օգնությամբ Մոնտգոմերին առցանց հանդիպում անցկացրեց ուկրաինացի վիրաբույժների հետ, որոնք նրան առաջարկեցին մեկնել Ուկրաինա օգնելու վիրահատություններ կատարել։ Նա չվարանեց։ When we got to Lviv the light all the way. Երբ հասանք Լվով, ամբողջ քաղաքը հոսանքազրկված էր։ Հաջորդ առավոտյան երկու փոխպատվաստում կատարեցինք։ Մենք մի քանի ժամ քնեցինք ու նորից անցանք գործի։ Ուկրաինացի վիրաբույժ Իհոր Հումենին, որը հրավիրել էր Մոնտգոմերիին Ուկրաինա, հարցրեց նրան, թե արդյոք նա վախենում է պատերազմական գոտում գտնվելուց։ Ես շատ լավ հիշում եմ նրա պատասխանը։ Նա ասաց. Ես ինքս սրտի փոխպատվաստման վիրահատություն եմ տարել եւ նոր սիրտ ստանալուց հետո գիտակցել եմ, որ լրացուցիչ ժամանակ ունեմ ապրելու համար։ Ես ուզում եմ օգտագործել այդ ժամանակը օգնելով մարդկանց, որոնք դրա կարիքն ունեն։ Մոնտգոմերին Լվովում անցկացրած մեկ շաբաթվա ընթացքում կատարել է 4 փոխպատվաստման վիրահատություն եւ բոլորը հաջող են ավարտվել։ Վիրաբույժը նաեւ օգնության այդ միջոցներ է գտել։ But the whole time I was there I was writing down Այնտեղ եղած ամբողջ ժամանակ մտածում էի հիվանդանոցի համար բժշկական նոր գործիքներ եւ սարքավորումներ ձեռք բերելու մասին։ ԱՄՆ վերադառնալուց հետո լծվեցի այդ գործին։ Նրան հաջողվեց հավաքել մոտ 300 000 դոլար ուկրաինական հիվանդանոցների համար սարքավորումներ գնելու նպատակով, որոնք նա հասցրեց Ուկրաինա 2022 թվականի հոկտեմբերին իր երկրորդ ուղևորության ժամանակ։ Նա ասում է, որ էներգետիկ եւ այլ ենթակառուցվածքների մշտական հրետակոծումը աշխատանքը դարձնում էր շատ լարված եւ դժվարին։ The lights go off, the generators have to come on, there's that terrible Լուսերը ամեն ռոպե կարող էին անջատվել, մինչև գեներատորների միանալը ամեն ինչ մտնում էր։ Օդափոխիչները բժշկական սարքերը դադարում էին աշխատել։ Սարսափելի է այդպիսի պայմաններում վիրահատելը։ It's terrible. I mean to be working under those circumstances. Այժմ Մոնտգոմերին պատրաստվում է իր երրորդ այցելությանը Ուկրաինա, նպատակ ունենալով օգնել պրոթեզավորման եւ հոգեբանական բուժման կարիք ունեցող ուկրաինացիներին։ Նա նաեւ գումար է հայթայթում Նյու Յորքում իր հիվանդանոցի եւ Լվովի Նեզլամնի վերականգնողական կենտրոնի համատեղ ծրագրերի համար։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։